Համաշխարհային հանրության աչքերում Ադրբեջանը զրոյանում է։ Ռուս հայտնի հաղորդավար եւ քաղաքագետ Եվգենի Սատանովսկու ջախջախիչ պատասխանը ադրբեջանցիներին եւ թուրքերին։ Բարեկամներ, հավելենք, որ այս խոսքը զեկուցել են ընդհուպ Ալիևին։ Լսենք, թե ինչ է ասել հայազգի բարեկամը։ Սլիմ Կետեյեմը գրել է. Արևելագետ, տնտեսագետ, Իսրայելի եւ Մերձավոր Արևելքի այլ տարբեր երկրների քաղաքականության եւ տնտեսագիտության ոլորտի առաջատար փորձագետ Եվգենի Սատանովսկին ռուսական Սոլովյով լայվ հաղորդման ժամանակ ասել է, որ Ադրբեջանի տարածքում ոչնչացվում են մշակութապատմական հայկական արժեքները։ Մշակութապատմական արժեքները, որոնք ոչնչացվել են Ադրբեջանի տարածքում, բոլորը դրանք հայկական արժեքներ են։ Ադրբեջանցիները այդ գործողությունները սովորել են թուրքերից։ Խորհրդային իշխանության օրոք այն պահվում էր։ Իսկ ահա, անկախ Ադրբեջանի օրոք, Իլհամ Հեյդարովիչ, ես ձեզ եմ դիմում, այդ թվում նաև Նախիջևանում։ Ոչնչացվում է բոլոր մշակութապատմական հայկական կարևորագույն արժեքները։ Հիմա դա թուրքերի հիմար մոդան է։ Թուրքերը հայրին իրենց իսկ հայրենիքում կոտորեցին, ոչնչացրեցին, կամ բոլորն են տեսել, թե ինչ են վերածել հին հայկական եկեղեցիները նրանք, հին խաշքարերը, դարձնելով զորանոցներ, պահեստներ։ Այնպես որ կներեք իհարկե, սակայն դա ձեզ ադրբեջանցիներին զրոյացնում է համաշխարհային հանրության աչքերում։ Եվ ես անշուշտ հասկանում եմ, որ Ադրբեջանը նավթային երկիր է, կարող է ինչ ասես որ անել, ում ասես գնել, այդ թվում ՅՈՒՆԵՍԿՕ-ին։ Նա բայց հավատացեք, որ ժամանակն է նրանց պատասխանելու այդ քայլերի համար, ասել է Սատանովսկին։ Բարեկամներ, նշենք, որ այս հայտարարից հետո ռուսական եւ այլ ԱՊՀ երկրների որոշ լրատվամիջոցներ հրապարակել են Սատանովսկու խոսքերը եւ դրանք հասել են ադրբեջանական մամուլ, որից եւ տեղեկացվել է Իլհամ Ալիևը։ Ասում են նաեւ, որ այս խոսքերը զեկուցվել է Ալիևին, քանզի Սատանովսկին հանդիսանում է Մերս Կրեմլիան հաղորդավար եւ քաղաքագետ եւ մտերիմ կապեր ունի ռուսական ռազմաքաղաքական իշխանությունների հետ։ Սատանովսկին ավելացրել է. Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությունը իհարկե կարող է վերսկսել մարտական գործողությունները, սակայն հաղթել այդ պատերազմում գրավել ամբողջ Ղարաբաղը ադրբեջանցիները օբյեկտիվորեն չեն կարող։ Արցախցիները պարզապես թույլ չեն տա դա այնտեղի բնակչությունը, որի հետ ծանոթանալու հնարավորություն եւ պատիվ եմ ունեցել։ Ուսա կանխատեսում չէ, ես ընդամենը հավաստում եմ այն, ինչ տեսնում եմ։ Մնացածը իրականությանը որևէ առաջություն չունեցող խոսակցություններ են, ընդգծել է նա ու ավելացրել, որ հայերը անպայման ետ են բերելու կորցրածը։ Սատանովսկին խոսել է նաև շատ կարևոր մեկ այլ թեմայի՝ Թուրքիա եւ Ռուսաստանի հարաբերությունների, ինչպես նաև Հայաստանի հետ կապված։ Նա գտնում է, որ Ռուսաստանը չի կարող որևէ մեկին վստահել ոչ միայն տարածաշրջանում, այլև ամբողջ աշխարհում։ Բանակ, նավատորմ, ռազմավարական նշանակության զորքեր, ահա այն ամենը, ինչին կարելի է վստահել։ Ընդ որում, Թուրքիային ոչ մի դեպքում վստահել չի կարելի, եւ ոչ այն բանի համար, որ նա ՆԱՏՕ-ի անդամ է։ Հավերժականը միայն աշխարհակաղակական հարևանությունը, իսկ ռազմավարական շահերը միշտ տարբեր են լինում։ Խնդրեմ, օրինակ Իսրայելը։ Ժամանակին նա հրաժարվեց Հայաստանին, Հունաստանին զենք մատակարարել, բացատրելով, որ Թուրքիան իր ռազմավարական գործընկերն է։ Իսկ Թուրքիան ինչով փոխհատուցեց։ Թուրքիան իհարկե Իսրայելին թիկունքից դաշնահարեց, որովհետև քաղաքական պատճառներ կային։ Վաղը այդպես կհարվածի նաև Ռուսաստանին, եթե նրան պետք լինի։ Ռուս-թուրքական հարաբերությունները հետագայում նույնպես փայլուն կերպով կզարգանան, սակայն այնքան ժամանակ, քանի դեռ մենք չենք թուլանա, իսկ Թուրքիան վերջնականորեն չի հզորանա, ընդգծել է Սատանովսկին։ Այլ շատ կարևոր թեմայով. Կառավարությունը պետք է հրաժարական տար, ես չեմ փոխել իմ կարծիքը, Արմեն Սարգսյան։ Հարգելի հայրենակիցներ, ձեր ուշադրության եք ներկայացնում նախագահ Արմեն Սարգսյանի հարցազրույցից շատ կարևոր մի հատված, որը նա տվել առավոտ Կետեյմի լրագրողի և խմբագիր
Արամ Աբրահամյանին։ Նախագահը ասել է. Գիտեք, հրաժարական պետք է տար ըստ իմ առաջարկի կառավարությունը։ Ընդ որում, իմ առաջարկը ոչ թե իմ անձնական կարծիքն է, այլ շատ երկրներում կամ միջազգային պրակտիկայում ընդունված պրոցեսը։ Եթե խորհրդարանական հանրապետություն ես եւ ունես ճգնաժամային իրավիճակ, կառավարությունը հրաժարական է տալիս, ձևավորվում ազգային համաձայնության կառավարություն, այսինքն հիմնական կուսակցությունները համաձայնության գալով ձևավորում են կառավարություն կամ ազգային համաձայնության կառավարություն, բայց զրոյական մակարդակով, այսինքն որևէ քաղաքական ուժ չկա, միայն պրոֆեսիոնալ արեստավար մարդիկ են։ Եթե դու երկիր ես, որտեղ ազգային ժողովը, հանրությունը, քաղաքական ուժերը, որոնք առաջնորդում են կամ որոնք ընդդիմադիր են, գտնում են, որ ընտրական օրենսգրքի ՀՀ դրական փոփոխությունների անհրաժեշտություն կա, ապա բավարար ժամանակ պետք է տրամադրվի այդ կառավարությանը, որը կկազմակերպի քննարկումներ ընդհանուր հանրաքվե։ Սա թերևս իդեալական լուծում է, որին համամիտ եմ այսօր էլ։ Չեմ փոխել իմ կարծիքը։ Այսօր մենք ունենք ուրիշ իրավիճակ, երբ ազգային ժողովի երեք քաղաքական ուժեր որոշել են ընտրություններ անցկացնել եւ հայտարարել են կոնկրետ օր, որը իհարկե պետք է ինչ-որ գործընթացի արդյունքում հայտարարվի կամ կհայտարարվի, բայց ամենայն դեպս ենթադրվում է, որ այդ օրը հունիսի 2-րդ կեսին է, ինչը շատ քիչ ժամանակ է թողնում այն ամենի համար, ինչի մասին մենք խոսեցինք։ Ես շարունակել եմ պնդել, որ ի վերջո, եթե մենք համարում ենք, որ մեր սահմանադրությունը բարեփոխումների կարիք ունի, եթե համարում ենք, որ ընտրական օրենսգիրքը բարեփոխումների կարիք ունի, եթե ուզում ենք, որ ընտրություններից հետո նորից քաղաքական ուժերը իրար չմեղադրեն, ապա պետք է աշխատենք առավելագույնս մոտ լինել այն առաջարկությանը, որ ես արել եմ։ Հակառակ դեպքում ընտրություններից հետո գուցե մի սցենարով կամ մի հնարավորության դեպքում կունենանք կուսակցություն, որը կունենա մեծամասնություն, եւ այդ դեպքում մյուսները հնարավոր է, որ բավարարված չլինեն։ Հնարավոր է նաեւ այնպիսի ազգային ժողով ունենանք, որ որևէ կուսակցություն չունենա մեծամասնություն, եւ ազգային ժողովի ներսում ունենանք զանազան խնդիրներ, այսինքն ոչ կայուն եւ ոչ հավասարակ շիր ազգային ժողով կունենանք։ Տարբեր հնարավոր լուծումներ կարող են լինել, որոնք ցավոք սրտի հնարավոր է նորից բերեն քաղաքական իմաստով ճգնաժամային իրավիճակի։ Հարգելի հայրենակիցներ, Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը իր հարցազրույցը տվել է Արամ Աբրահամյանին։ Հարցազրույցի տեսանյութը տեղադրված է թե arvot.am-ի կայքում եւ թե Հանրապետության նախագահի պաշտոնական կայք էջում։ Շնորհակալություն ուշադրության համար։